Պարոն Դեմիրճյան, ինչպեսի Հայաստան կունենայինք, եթե չլիներ հոկտեմբերի 27-ը։ Մեր գնահատականը դուք գիտեք, դա պետության և ժողովրդի դեմ կատարած ծանրագույն հանցագործություն էր և անշուշտ միանգամայն այլ իրավիճակ կլիներ մեր երկրում, եթե չլիներ հոկտեմբերի 27-ի ոչնչացումը։ Ժողովուրդը մեծ հույսեր էր կապում Միասնություն Դաշինքի հետ, հավատում էր, հավատ էր առաջացել վաղվա օրվա նկատմամբ, սակայն այդ հույսը, հավատը գնդակահարվեց հոկտեմբերի 27-ին։ Իսկ գործի վերաբերյալ ինչ-որ նորմալ ամասներ կան վերաբացվելու։ Ճիշտ կլինի համապատասխան մարմինները իրենց մեկնաբանությունները տան այդ կապակցությամբ։ Պարոն Դեմիրճյան, այն ինչ որ կատարվել է հոկտեմբերի 27-ից, իշխանություններ են փոխվել, յուրաքանչյուր իշխանություն իր տեսլականն է ներկայացնում երկիրը զարգացնելու համար, դուք տեսնում եք որևէ իշխանություն մինչ այժմ գործած, որը կարող է անել այն, ինչ արել են Վազգեն Սարգսյանը, Կարեն Դեմիրճյանը։ Ես հիմա չեմ ուզում համատություններ անել, բայց միանշանակ ասացի արդեն այդ դաշինքի հետ ժողովուրդը իրապես հույսեր էր կապում և այդ դաշինքը ի վիճակի էր իրականացնել անհրաժեշտ փոփոխություններ մեր երկրում։ Պարոն Դեմիրճյան, ինչպես եք տեսնում Հայաստանի ապագան ներկա իրավիճակը։ Հայաստանի ապագան կախված է մեզնից։ Ինչ քայլեր պետք է անի ժողովուրդը, ինչ քայլեր անի իշխանությունը։ Աշխատել է պետք, գիտեք, կարգախոս կա, չէ՞, ապագան կանխագուշակելու փոխարեն, կանխագուշակելու ամենաճիշտ ձևը ապագան ստեղծելն է, մեզնից է կախված մեր աշխատանքից, այդքանը։ Շնորհակալ եմ։